Բարև ձեզ, այսօր Սիվիլնետի հյուրն է կինոռեժիսոր Մարիա Սահակյանը։ Բարև ձեզ, Մարիա։ Շնորհակալություն հրավերություննելու համար։ Ձեզ շնորհակալություն։ Ձեր անունը հաճախ է հանդիպում միջազգային փառատոների ծրագրերում եւ նույնիսկ մրցանակակիրների ցանկում։ Եվ հաստորեն վաղը ցուցադրվել է Լոնդոնյան փառատոնում ձեր Ալավերդին, որը Հայաստանում եք նկարահանել։ Արդյոք սկզբունքային էր այլ նկարել Հայաստանում Ալավերդիում։ Իհարկե, ընդհանրապես ամբողջ գաղափարը սկսվեց հենց տեղից, առաջինը քաղաքն էր, հետո սկսվեց արդեն պատմությունը մշակվելու մեջ։ Երբ մենք Փարոսն ենք նկարում, իմ առաջի լիամետրաժ ֆիլմը, ամենուր Ալավերդիով անցնում էինք, ուտենց շատ հետաքրքիր թվաց ինձ քաղաքը, սկսեցի պատկերացնել ինչ տիպի մարդ կարող էր ստեղ ապրել, ինչ տիպի մարդ թուն դժվար կլներ ստեղ ապրել, ոնց ինքը կարող էր տենար այդ ամեն ինչը, հենց։ Բացի դրանից Ալավերդին մինչև հիմա իմ համար սենց գաղտնի, շատ սիրուն գաղտնիք ա մնում, որովհետև շատ մեծ պոեզիա է մեջը տեսնում, չգիտեմ ինչի, տենց ա ձևակերպվել իմ մեջ։ Մինչ այժմ հիմնականում ռուսաստանցի դերասանների հետ եք աշխատել, իսկ հայ դերասանների հետ աշխատում եք, ինչ-որ ծրագրեր ունեք։ Հա, այ հիմա հեքիաթը որ պետք են կարենք, հուսով եմ, որ ավելի շատ հայ դերասաններ կլինեն մեջը։ Չնայած ձեր Ռուսաստանից դերասաններ եմ կանչում, ինչպես միշտ, բայց գիտեք, երևի դրանից է գալիս, որ քան նրան այնտեղ եմ ինստիտուտը ավարտել և ընդհանրապես այդպես ասած ընկերությունը, հա, այնտեղ եմ ձեռք բերել, ավելի շատ իրանց մասին գիտեմ, երևի դրանից է գալիս։ Բացի դրանից մարդիկ պատրաստ են, օրինակ իմանում են, որ ֆիլմ ենք նկարում, պատրաստ են ձրի գալ, իրանց հետաքրքիրը, իրանց հետաքրքիրը մեր հետ աշխատել, դենց է ձևակերպվել, բայց ես անգամ հայ դերասանները ունենամ անպայման։ Որտեղ արդեն ուզում եմ սկսեմ։ Այսինքն դա ինչ-որ անձնական կապերի հարց է, ոչ թե լեզվի, դերասանական դպրոցի։ Չէ, չէ, ավելի շատ իրոք անձնական կապերի և բացի դրանից մթնոլորտի, որտեղ իմ մթնոլորտը միևնույնն է, հələ որ Հայաստանում ամ, չէ, Ռուսաստանում ամենամասնությամբ մնում, չնայած որ ստեղ եմ ապրում, բայց երևի իրանց հետ ավելի շատ եմ շփվում, քան ստեղ մի 3-4 հոգի են, որ շատ եմ առնչվում։ Ռեժիսորները ԿՄՀ հանդիսատես են, դուք ինչ տեսակ կինո եք սիրում։ Ես ազնիվ, իմ համար միակ քրիտերիը դա ազնիվությունն է, այն մարդու, որը ֆիլմ արել է, այդ պատճառով կարող եմ շատ բավականին ոչ խելոք, այդպես ասած ոչ խոր ամերիկական կինո սիրեմ կամ ինչ-որ շատ անհասկանալի տայլանդական, բայց ամենակարևորը, որ մարդը ազնիվ խոսա իր լեզվով, նրա մասին ինչ ինքը սիրում է, ինչ իրամոցավում է։ Ես ընդհանրապես շատ նաիվ հանդիսատես եմ, ինչ ֆիլմ էլ լինի, միանգամից բացվում եմ սիրտս, եթե ազնիվ է ասածը։ Հեղինակային կինոն միշտ էլ սահմանափակ հանդիսատես ունի, արդյոք չեք ցանկացել երբևէ նկարահանել որևէ թեթև բան։ Թեթև։ Թեթև մասայական հանդիսատեսի համար, որը հաջողություն կբերի, ավելի մեծ համբավ։ Գիտեք, իմ կարծիքով դա ինչ-որ ուրիշ մտածելակերպով պետք է, մտածելակերպ պետք է ունենաս, օրինակ այդ հեքիաթը, որ հիմա փորձում ենք, իմ համար իհարկե շատ կարևոր կլինի, որ հանդիսատես ունենա այդ հեքիաթը, երեխաները գան ու տեսնեն ու իրանց դուր է գա, որովհետև, բայց ինձ թվում, որ կարող է երեխաներին որպես հանդիսատես ես ավելի շուտ հասկանում եմ, ինչպես իրենց համար ինչ-որ բան անեմ, որովհետև շատ եմ առնչվում և այլն, չգիտեմ, կարող է սխալվում եմ, կտեսնեմ, բայց մեծերի համար ես բավականին դժվարանում եմ, չեմ պատկերացնում, բայց չգիտեմ, կուզենայի փորձել երևի մի օր, բայց ամենակարևոր հարցնա ոնց քո լեզուն մնա քոնը, ոնց ինքդ քեզ չդավաճանես, ոնց որ շատերի համար խոսելու համար։ Կա տենց վտանգ։ Հա, իհարկե, իհարկե, որտեղ սկսում ես, ոնց որ սկսում ես փոքր կոմպրոմիսների գնալ, լավ, ես մեկը մի քիչ սենց կանեմ, ես մեկը մի քիչ կփոխեմ, ես մեկը լավ անհասկանալի է կպարզացնեմ, ու սենց գնալով սկսում ես կորցնել, ու հետո հասկանում ես, որ քոնը արդեն քո լեզուն չի։ Օրինակ հիմա ես հայերեն եմ խոսում, ինձ բավականին դժվար է, որովհետև ռուսերենով երևի մի 100 անգամ ավելի շատ բար գիտեմ, այդ պատճառով հասկանում եք, ոնց որ խոսքս կտրտված է դառնում, նույնն էլ դու կարող ես կինոյում անես։ Ամենաբարձր վարպետությունը իմ մտածելով այն է, երբ դու կարող ես տարբեր շերտերի վրա, տարբեր մարդկանց համար ինչ-որ մի բան ասես, հա, եթե դրան հասնայի, մի օր իհարկե ուրախ կլինի։ Հայաստանցի ռեժիսորները հաճախ ասում են, որ Հայաստանի կինոինդուստրիան չի կարող մրցունակ լինել, որովհետև փող չունեն, տեխնիկա չունեն, չեն կարողանում այդ պատճառով լավ կինո նկարել։
Սակավա բյուջե կինո նկարելու գաղտնիքը որն է, դա զուտ ինչ-որ հատուկ տաղանդ է, թե ինչ կարելի է խորհուրդ տալ սկսնակ ռեժիսորներին Հայաստանում։ Եկեք Միքայել Վատինյանի հետ ենք շատ թեմայով խոսացել, որովհետև իմ կարծիքով հիմա արդեն այն աստիճանին է հասել տեխնիկական հարցը, որ ամեն մեկն էլ կարող է գնալ վերցնի կամ մի հատ Canon կամ նույնիսկ iPhone կամ նույնիսկ հեռախոս և նկարի իր գաղափարը, եթե ինքը ունի ասելիք, իմ կարծիքով այդպես է։ Իհարկե, որպեսզի բարձանա հենց կինոինդուստրիան, ինչ որ մի աստիճանի գրամարի պետք է. Բայց չնայած ես չեմ տեսնում շատ մեծ պրոբլեմ հենց Հայաստանի համար, միակ մեծ պրոբլեմը եւ այնն է, որ մարդիկ սովորում են, ինչ-որ բանի հասնում են ու շատ արագ թողնում են երկիրը։ Միայն այդ է, կադրերը այն պահին, որ դու արդեն հասկանում ես, որ դու կադրեր ունես, հենց այդ պահին թողնում գնում են, որովհետև աշխատավարձ չկա, այդքան աշխատանք չկա, ինչքան պետք է երևի իրանց ապահովելու համար, հա։ Բայց եթե օրինակ մարդը սովորի հասկանա ինքը ինչ անում ու չգնա չթողնի, շատ արագ այդ ինդուստրիան կկազմավորվեր իմ կարծիքով։ Բացի դրանից, չգիտեմ, Ալաբովանիցայի բանը, Ալաբովանիցա ֆիլմը ապացուցեց, որ մրցունակ է Հայաստանի կինոինդուստրիան, հա, դու կարող ես Հայաստանում ֆիլմ նկարես բավականին փոքր բյուջեյով, ու հետո այդ բյուջեն հավաքես և ավելել շահես։ Ուրեմն ուղղակի միայն գաղափարի մտքի պրոբլեմն եմ տեսնում ստեղ։ Երկրորդը կա իհարկե Ռուսաստանում, կա պետական ինչ-որ մի օգնություն և պետական աջակցում կինոին, օրինակ նույնիսկ իմ Լոնդոն գնալը, հա, Ռուսաստանում ստեղծվել է ինչ-որ մի կազմակերպություն, որը օգնում է ռուսական ֆիլմերի PR-ին և այլ ընտարացման, հա, իրանք ինձ Facebook-ով գտան, ասեցին, մենք ուզում ենք, որ դուք գնաք Լոնդոն, որովհետև կուզենայինք, որ դուք ինտերվյու տայիք և այլն։ Ստեղից հակառակը գնացինք, ասեցին, կարող ես տոմս տակ։ Դա պետական հիմնարկա Ռուսաստան պետությունը։ Հա, ֆոնդ կինո, հա։ Իհարկե լավ կլիներ, որովհետև եթե մենք ուզում ենք, որ մեր կինոն տարածվի ու մարդիկ լսեն դրա մասին, մենք ինչ-որ բան պետք է անենք։ Մենք կինոկենտրոն ունենք։ Կինոկենտրոն ունենք, հա, հասկանալի է, որ կինոկենտրոնի նույնիսկ հնարավորություններն են շատ փոքր, իհարկե հասկանալի է, բայց չէ, ինչ-որ մի բանով օգնում են, առանց կինոկենտրոնի եւ եթե այն շարժումը, որը սկսվեց, չէր լինի ամեն դեպքում, չեն կարող ասել, որ ոչինչ չունենք։ Բայց եւ պետք է ելի մշակել, մտածել ոնց ավելի ճիշտ ինքը աշխատի, ոնց ինքը ավելի օգտակար լինի եւ այլն։ Դից շատ ինիցիատիվաներ եմ տեսնում, որոնք հետաքրքիր են։ Օրինակ իմ համար ամենահետաքրքիրը եւ հիմա Թումոնա, որը նոր երիտասարդ ժառանգ է մեծացնում, եթե այդպիսի բան կա, արդեն ոնց որ ապագային ավելի մեծ հուսով ես նայում։ Բայց օրինակ միաժամանակ մենք հիմա քան դեռ այդ հեքիաթը պարային աշխարհի մասին է, մենք ուզում ենք օպերային, բալետային խմբի հետ համագործակցենք, բայց հենց այս պահին օրինակ իրենց ասում են, որ իրենք պետք է դուրս գան օպերայի շենքից, ոնց որ գնացեք, բայց բալետը դեզ մանա ամեն օր պետք է պարապես, և եթե նախագահի կողմից այդպիսի անմտածված մի լուծում է գալիս, որ հա, օպերան փակում ենք, գնում ենք, ուրեմն renovation անենք, այդ պատճառով թող բոլոր պարողները դուրս գան, ու՞ր դուրս գան, որտեղ պարապեն, զարմանալի է, ու այդպիսի բաները շատ բան կոտրում են, դու գնում ես, կամաց քոնը ստեղծում ես, շարժվում ես և այլն, հետո ինչ-որ մի, չգիտեմ, մեկի գաղափարն է, որ հա դե ոչինչ էլի, մի ձև կանեն, այդ մի ձև կանեն շատ է սպանում։ Փաստորեն Ռուսաստանում շատ, կարելի ասել, փայլուն ստարտ ունեցաք, փայլուն սկիզբ ունեցաք, ու ինչի թողեցիք դա, որտեղ ավելի շատ հնարավորություններ կային։ Դե միևնույնն է, հիմա այնտեղ, միայն այնտեղից եմ ստանում առաջարկներ, Հայաստանում ես ոչ ոքին պետ չեմ, այդ պատճառով գաստարբայտեր նման, ամեն մայիս ամիսը նստում եմ ինքնաթիռը, երեքով տանում եմ, գնում եմ, աշխատում եմ, գալիս եմ, տենց է իմ կյանքը, բայց քանի դեռ ուզում եմ ապրեմ Հայաստանում, ու կուզենայի ստեղ բաներ անել, ու կուզենայի միշտ այնտեղից բերեի մարդկանց, որ ստեղ նկարահանենք, որովհետև իմ կարծիքով Հայաստանը շատ, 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 շատ սիրուն է ու շատ լիքը բան ունի անելու համար։ Կպատմեք ձեր նոր ֆիլմի մասին, որի նկարանումները կա 3 շաբաթից են, հա, սկսվում։ Հա, դա մանկական հեքիաթ է տղայի մասին, որը սիրահարվում աղջկան, և իսկ այդ աղջիկը մուտք ունի պարի աշխարհ, հեքիաթային պարի աշխարհ, այդպես, պետք է սիրուն պարեր լինեն, և այլն։ Այսինքն դա ինչ-որ շատ լուսավոր մի բան է լինելու։ Հուսով եմ։ Կոնտրաստային նրան ինչ-որ միջև հիմա։ Երևի, հա։
Ինչպես մտահղացաք, ինչու հա։ Ճիշտ ասած, էլ Ռուսաստանից առաջարկ եկավ, իրենք սցենարով աղարկեցին, բայց հետո ասենց շատ մշակեցինք, արդեն մենք մեր տարբերակը գրեցինք եւ այլն, բայց ստեղ ես որպես ռեժիսոր կատարող եմ ավելի շատ, հա, որովհետեւ ինձ առաջարկեցին, սցենարը տվեցին, ես ասացի հա շատ մեծ հաճույքով, որովհետեւ միշտ էլ հեքիաթ ուզում էի անել։ Ասում եմ, որովհետեւ երեխաների հետ շատ եմ շփվում։ Երևի թե ամենաշատը երեխաների հետ եմ շփվում իմ կյանքում։ Իսկ սեփական ծրագրեր ինչ կուզեիք նկարել մոտակա ժամանակները, հիմա ինչն է ձեզ համար կարևոր։ Մի քանի սցենար ունեմ, որ շատ կուզենայի որ լինեին, ստացվեին մի օր։ Մեկը արդեն մի 5 տարի է սպասում ենք, որ ի վերջո ուղղակի մի քիչ բյուջեն մեծ է։ Իհարկե հիմա մեծ բյուջեի ֆիլմերը շատ դժվար է նկարել, որովհետև կամ պետք է շատ համբերություն ունենաս ու մի քանի տարի սպասես, այդ փողը հավաքես, ոչինչ չանես, միայն դրանով զբաղվես, ինչը այնպես մի հատ հատուկ խասյատա պահանջում, կամ էլ չգիտեմ, պետք է բախտավորվի մի ձև։ Այդ ֆիլմը բանի մասին է, կոչվում է Աջիկա, եւ էլի Հայաստանում պետք է նկարահանվի 1932 թվականից մինչև 46-ը, այդ ժամանակաշրջանի մասին է։ Շատ սիրո պատմություն է, այնպես։ Հաջողություն եմ ձեզ մաղթում և շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ նույնպես։ Հաջողություն ձեզ։ Հետևեք Սիվիլնետի աշխատանքին, ցտեսություն։